Ժողովուրդ ջան, կայնել ենք մի հատ հավեսին տեղ։ Ծաղիկներ ենք հավաքել։ Այս անգամ բառից բուն իմաստով։ Ստե կոպեկ գցում ես, այդ մեզ ընդ շատ բացված ծաղիկներն են, ստե դեռ կոկոմ ծաղիկներն են։ Եղել է կոկոմ, հա։ Ընդ բացվածն է։ Հավաքել ենք աղջիկ երկը։ Գուգոյեն գնացին իրանց ճանապարհով դեպի տուն։ Արմենենք Հայկուշը գնացին իրանց ճանապարհով դեպի տուն։ Գոքորն ու Զառան իրանց ճանապարհով դեպի տուն։ Ու ամեն մեկը 4, 500, 600 կիլոմետր պետք է գնան։ Դե մենք էլ մեր ճանապարհով դեպի Դյուսելդորֆ, վաղը իրիկունը թռնենք Աթենք, գնանք գործի։ Ամեն ինչը շատ հաճելի էր, հա։ Աշոտը պետք է իր ճանապարհով եթա, որովհետև վաղը գործի է։ Մարինը տեղում մնում են Մարինն ու Յորգոն իրանց օբյեկտում, իրանց բիզնեսը, իրանց տունը, իրանց աղջնակի հետ։ Բոլորին ասենք շատ շնորհակալություն, ովքեր որ եկան, հավաքվեցինք, մի մեծ ընտանիք դարձանք, կերանք, խմանք, քեֆ արեցինք, ջան ասեցինք, ջան լսեցինք ու ճանապարհ ընկնենք դեպի ամեն մեկ իր տներով, անփորձանք Աստված բոլորի հետ։ Շատ շնորհակալություն, որ մեր հետ եք, գրանցվեք, լայք դրեք, Instagram-ով գրեք, գտեք Instagram-ում, հետ տես տեղեկություններ ավելի շուտ ալում Instagram-ում։ Ովքեր գրանցված չեն Instagram-ում, Համլետ Բաղդասարյան անգլերեն տառերով կգտնեք։ Google-ում էլ գրեք Համլետ Բաղդասարյան, սա սոցիալական կայքերը բերում է։ Դե այսքանը, շարունակենք մեր ճանապարհը դեպի Դյուսելդորֆ։ Ինչ հետաքրքիր բան լի, ճամփեքին կնկարենք։ Մնացածը մանրամասը YouTube-ով Յայմիսեի հետ։ Գնացինք։